Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, հարգելի ժողովուրդ։ Ինձ համար մեծ պատիվ է իմ թեկնածությունը նման բարձր պաշտոնում առաջադրելու կապակցությամբ երկրի օրենսդիր մարմնում ելույթով հանդես գալու հնարավորության համար։ Տեխնացությունը առաջադրելու համար, նման բարձր վստահության համար նաև շնորհակալ եմ Հայաստանի Հանրապետության Բարձրագույն Դատական Խորհրդի անդամներին, պարոն Անդրեասյանի նախագահությամբ։ Այժմ ցանկանում եմ անցնել ելույթի ժողովանդակային մասին, կփորձեմ լինել հնարավորինս հակիրճ։ Այսպես, թեև արդեն իսկ ներկայացվեց ին վերաբերյալ ինքնակենսագրական տվյալներ, սակայն հարկեմ համարում համառոտ անդրադառնալ դրան, իմ աշխատանքային գործունեությունը սկսել եմ դեռևս դատական համակարգում 1993 թվականից, պարոն Քոչարյանը թվարկեց իմ անցած ուղին, 2002 թվականից նշանակվել եմ Գեղարքունիքի մարզի առաջին այցանի դատարանի դատավոր, 2003 թվականից մինչև որ աշխատում եմ Հայաստանի Հանրապետության վերաքնիչ քրեական դատարանում որպես դատավոր։ Դատական համակարգում որպես դատավոր իմ աշխատանքային գործունեության ընթացքում արդարադատությունը իրականացնելիս հնարավորինս ձգտել եմ պահպանել և ամրապնդել դատական իշխանության հեղինակությունը, ինչպես իմ գործունեությամբ, այդ թվում նաև դրսևորած անձնական վարքագծով փորձել եմ իմ համեստ մասնակցությունը ներդրում ունենալ դատավորի օրինակելի կերպարի ձևավորման գործում։ Նշվածի վերաբերյալ կարող է վկայել ամբողջության մեջ իմ անցած ուղին։ Հարկ եմ համարում անդրադառնալ նաև իմ կողմից նման բարձր պաշտոնի հավակնելու հարցին։ Ինչու եմ հավակնում Հայաստանի Հանրապետության Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի կոռուպցիոն հանցագործությունների քննության դատական կազմի դատավորի պաշտոնին։ Հարցին կմոտենամ մի քանի տեսանկյունից։ Նախ անհրաժեշտ եմ համարում ընդգծել, որ գաղտնիք չի, որ կոռուպցիա դեմ պայքարի արդյունավետ իրականացման այդ ոլորտում արդարադատության արդյունավետ իրականացման գործում առանցքային և խիստ կարևոր նշանակություն ունի Հայաստանի Հանրապետության Վճռաբեկ դատարանի համապատասխան պալատան օրենքով իրեն վերապահված գործառույթների իրականացման համատեքստում։ Հնարավորության դեպքում ցանկանում եմ այդ ոլորտում արդարադատության արդյունավետ իրականացման գործում իմ համեստ մասնակցությունը ներդրում ունենալ, իմ գիտելիքների փորձառությունը, մասնագիտական և անձնական որակները այդ ոլորտում արդարադատության արդյունավետ իրականացման գործում ծառայեցնելու համատեքստում։ Ավելի պարզ ասած, ցանկանում եմ, որ այդ երևույթը խոսքը կոռուպցիոն դրսևորումների մասին է, մեր հասարակությունում հնարավորինս վերանա, հնարավորինս կախվի։ Կոռուպցիայի դեմ պայքարը ցանկացած ժողովրդավարական հասարակության առանցքային խնդիրներից է և կոռուպցիայի առայությունը հակադարձ համեմատական է ժողովրդական և իրավական պետության արժեքներին և մեկի առկայությունը բացառում է մյուսին։ Կոռուպցիայի դեմ պայքարի գործիքակազմում առանցքային նշանակություն ունեն հակակոռուպցիոն մարմինները, այդ շարքում էական դեր է տրված մասնագիտացված դատարաններին, իսկ այդ համակարգում իր առանցքային դերն ունի Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատը։ Օրենքի միատեսակ կիրառության ապահովման, գործառույթի արդյունավետ իրացման արդյունքում մի կողմից կապավի առկա իրավական կառուցակարգերի արդյունավետ իրացումը, մյուս կողմից կնպաստի հակակոռուպցիոն մարմինների կողմից կոռուպցիայի դեմ պայքարում առկա իրավական կառուցակարգերի ավելի արդյունավետ իրացնելու և ավելի բարձր արդյունք ապահովելու համար։ Նաև վեր է նշված տեսլականի իրացման նկատառումներից ելնելով էլ դիմել եմ այս պատասխանատու աշխատանք իմ թեկնածության հարցը ևս քննարկելու համար։ Բացի այդ, դատական համակարգում իմ անցած ուղին, իմ անցած ճանապարհը առնվազն իմ ընկալման թույլ է տալիս հավակնելու նման բարձր պաշտոնին։ Թերևս այսքանը, շնորհակալություն։